նախ գրքին կանոնակարգից ինչու ցկցկվեց ստորագրումը եւ երկրորդ հարցը Մոսկվայից հնչող մեղադրանքների ֆոնին Հանցաչափաթ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարեց, որ մեջբերում եմ չկա նոյեմբերի 9-ի հայտարարության գետ 1 առանցքային գետ, որը անդառնալիորեն խախտված չլինի։ Սա նշանակում է, որ Երևանը պատրաստվում է պաշտոնապես հրաժարվել նոյեմբերի 9-ի հայտարարությունից, եթե ոչ, ապա ինչու այդ քայլին չի գնում հայկական կողմը։ Եթե Երևան մտադրություն ունենա հրաժարվել այդ հայտարարությունից, Երևանը իր մտադրության մասին կհայտարարի։ Բայց ըստ էության ձեր հարցի մեջ արդեն պատասխանը կար եւ ես էլ պատասխանեցի, որտեւ նոյեմբերի 9-ի հայտարարությունը չի կարելի նայել դրվագային։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը պետք է նայել ամբողջականության մեջ եւ ես ասացի, որ ընդհանուր նոր խոսում են գերիների խնդրի մասին եւ արձանագրում էինք, որ գերիների պատանդների այլ պահվող անցած։ Ես ինչ եմ անդադ թվարկում, որ կատեգորիաների տարբերությունների իրավական խնդիր չառաջանա։ Եվ այդ խնդիրը օրինակ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցածը, որը դուրս է բոլոր ձևակերպումներից, որ մենք ունենք նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մեջ, եւ կարծում եմ արտաքին գործերի նախարարությունը պատշաճ արձագանք է տվել։ Ընդ որում ես ուզում եմ հետեւյալը ասել, որովհետեւ այն հայտարարությունը, որը առիթ էր դարձել արտաքին գործերի նախարարության արձագանքի, այդ հայտարարության մեջ փորձ էր արվում ասել, թե տարածաշրջանային կոմունիկացիաները չեն բացվում Հայաստանի սաբոտաժի պատճառով։ Ես կարող եմ ասել, որ տարածաշրջանային կոմունիկացիաները չեն բացվել մինչև այս պահը, այդ թվում Ռուսաստանի Դաշնության մի շարք գործընկերների փաստաթղթի տրամաբանության հետ կապ չունեցող և դրան հակասող մեկնաբանությունների պատճառով։ Ընդ որում այդ մեկնաբանությունները երբեմն հակասել են Ռուսաստանի, երբեմն չէ, շատ հաճախ, և հիմնականում հակասել են Ռուսաստանի Դաշնության նախագահի 2020 թվականի նոյեմբերի 10-ի կամ նույնիսկ 9-ի հնարավոր է հրամանագրի ձևակերպումներին, որոնց մասին ես մի քանի անգամ խոսել եմ։ Ինչ վերաբերվում է տարածաշրջանային կոմունիկացիաների բացման թեմային, Հայաստանը ոչ միայն այդ թեման սաբոտաժ չի անում, այլև լրջորեն շահագրգռված է, եւ դուք ծանոթ եք այս նախագծին, եւ այդ նախագծը կոչվում է խաղաղության խաչմերուկ։ Ընդ որում ես պետք է ասեմ, որ նաեւ Ռուսաստանի Դաշնության մի շարք գործընկերներից ստացել եմ արձագանք այն մասին, որ իրենք աջակցում եւ ողջունում են խաղաղության խաչմերուկը։ Այստեղ շատ տարօրինակ տարընթերցումներ կան մի քանի գերատեսչությունների միջև կամ առնվազն իմ լսած գնահատականների միջև, եւ այստեղ հույս ունեմ շփոթության մասին է խաղաղության խաչմերուկը, եւ իմիջիայլոց ասեմ ձեզ, չափազանցություն չկա, մենք այս նախագծի իրագործումը պատրաստ ենք սկսել հենց վաղը։ Ընդ որում ավտոմոբիլային ճանապարհներով մենք պատրաստ ենք ճանապարհները բացել հենց վաղը։ Եթե դուք հիշում եք, արդեն բավական երկար ժամանակ Հայաստանի Հանրապետության կառավարությունում որոշման նախագիծ կա շրջանառության մեջ դրած Հայաստան-Ադրբեջան սահմանին եւ Նախճեվանի կողմից եւ Բուն Ադրբեջանի կողմից հսկի անցագրային կետեր սահմանելու վերաբերյալ, բայց ընդհանուր առմամբ միջազգային առումով խաղաղության խաչմերուկը շատ կարևոր նախագիծ է։ Միջայլոց ուզում եմ ասել նաև, որ ես բազմաթիվ երկրների ղեկավարներից աջակցության նամակներ եմ ստանում, ընդգծումով, որ իրենք պաշտպանում են խաղաղության խաչմերուկ
նախագիծ։ Այդ թեման, որ անընդհատ փորձ է արվում շահարկել, շոշափել, արդյոք Հայաստանը պատրաստ է հաղորդակցություն տրամադրել Նախճևանի Հանրապետության և բուն Ադրբեջանի միջև, այո, պատրաստ է, դրա մասին մենք ասել ենք, արդյոք մենք պատրաստ ենք արձանագրել, որ այդ հաղորդակցության մեջ կան որոշակի առանձնահատկություններ, այո, և դա մենք երբեք չենք ժխտել, բայց նաև ակնհայտ է, որ Հայաստանի ինքնիշխանության, իրավազորության և տարածքային ամբողջականության հետ կապված որևէ հանգամանք չի կարող լինել կասկածի տակ։ Եվ կարծում եմ, ասվածը տրամաբանական է և համեն դեպս որևէ լեգիտիմ վիճարկման չի կարող արժանանալ։ Մենք պատրաստ ենք դրան։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին, թե ինչու ավելի երկար տևեց, երեք վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունը տվել էր պարզաբանում, երկար տևեց, որովհետև ավելի շատ ժամանակ պահանջվեց աշխատանքը ավարտին հասցնելու համար։ Եվ այո, լավագույն ցանկությունն էր դա անել մինչև հուլիսի 1-ը, մինչև հուլիսի 1-ը չստացվեց հասնել համաձայնության, ստացվեց հասնել համաձայնության մինչև սեպտեմբերի 1-ը։